Շնորհակալություն։ Ձեր անալիտիկ, նու, վերլուծությունը ինչ է ցույց տալիս, ինչ տրամադրություն։ Լավ բան չի երևում։ Եկեք ավելի շատ խոսեմ նրանից, որ Մեղրին տվել ենք։ Այդտեղից ես վատ լուրեր ունեմ։ Որ մենք 4 երկրի հետ սահման ունենք, ըստ էության հիմա սահման ունենք 3 երկրի հետ։ Ինձ դա է հուզում։ Բայց Փաշինյանը պնդում է, որ դա ընդամենը ճանապարհ է։ Ինչ։ Պնդում է Նիկոլ Փաշինյանը, որ դա ընդամենը ճանապարհ է։ Հա, որ ընդամենը ճանապարհ է, Ադրբեջանի ստորագրությունը դեռ ինչ գործ ունի։ Ճանապարհը Ադրբեջանին են տվել ըստ էության։ Չէ, դուք ձեր Հայաստանի տարածքում, եթե դա Հայաստանի տարածքն է, ինչպես ասում է Փաշինյանը, Ադրբեջանը խի ստորագրել։ Իրականում ինչ է տեղի ունեցել եւ ինչպես են։ Մենք միջանցք ենք հանձնել եւ իրականում մենք հանձնել ենք Իրանի սահմանը։ Ինչ հետևանքներով։ Ինչ հետևանքներով։ Հետևանքները դա մեր բանն էր, ոտնատեղ էր, ոտի նման կանգնած ենք, հիմա մեր ոտի տակ